Միայն վերջին մեկ շաբաթում Արցախում նոր կորոնավիրուսով վարակի դեպքերի մասին մի շարք կեղծ լուրեր են տարածվել սոցցանցերում։ Նաև այս ապատեղեկատվությունը կանխելու նպատակով է ստեղծվել տեղեկատվական շտաբը, որը համակարգում է լրատվամիջոցներին, պաշտոնական տեղեկատվության տրամադրման գործընթացը, միասնական հարթակում տեղադրում գերատեսչական հանձնաժողովի գործունեության վերաբերյալ նորությունները։ Շտաբը ղեկավարում է Տիգրան Աբրահամյանը։ Ապատեղեկատվությունը, այսպես ասեմ, ճնշելու առաջին ու կարևոր նախապայմանը դա ժամանակին հանրությանը ճշգրիտ ինֆորմացիայի հասցնելն է, եւ մենք նպատակ ունենք կոորդինացնելով մեր բոլոր հնարավորությունները, բոլոր գերատեսչությունների ժամանակին ստանալ անհրաժեշտ տեղեկատվությունը եւ դա փոխանցել մեր հանրությանը։ Այս ամենի կենտրոնում դա մեր քաղաքացիներին անհրաժեշտ տեղեկատվության փոխանցումն է, ինչը մենք փորձելու ենք առաջիկա ժամանակահատվածում լիարժեք ապահովել։ Օպերատիվ ճշգրիտ տեղեկությունների տրամադրում, կեղծ լրահոսի եւ անհարկի խուճապի կանխում, սրանք են տեղեկատվական շտաբի հիմնական գործառույթները։ Ինչ վերաբերում է առաջնագծում արդա իրավիճակին, ապա մեր զինված ուժերը այս պահին էլ հիասարայությունը բարձր մակարդակով իրականացնում են։ Ադրբեջանական կողմի ակտիվությունը առավելապես դրսևորում է որոշակի ուղղություններով ինժեներական համաշինական աշխատանքի իրականացում, եւ ընդհանուր իրավիճակը կարելի ասել հանգիստ է։ Մինչև ապրիլի 14-ը դադարեցվել է ուսումնական գործընթացը։ Կրթության, գիտության եւ սպորտի նախարարի խոսքով այս պահին քայլեր են ձեռնարկվում ուսուցման այլընտրանքային ձևերի եւ մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Առայժմ դասերն իրականացվում են ըստ հնարավորությունների, դրանք շատ չեն, պայմանավորված նաեւ ինտերնետ կապի հասանելիության որակի հետ։ Մենք համագործակցում ենք հայաստանյան մեր գործընկերների հետ, ինչպես նախարարության, այնպես էլ համապատասխան տեղեկատվական ոլորտի ընկերությունների, կրթական փորձագետների հետ, և նույնպես որոնումների մեջ ենք, փորձում ենք գտնել լավագույն հնարավորությունները և առաջարկել մեր ուսուցիչներին ու աշակերտներին։ Ամենակարևորը, երեխաները հասկացել են, որ արձակուրդում չեն։ Ստեփանակերտի համար 3 դպրոցի աշակերտներն իրենք են հեռավար կրթության հարթակ ընտրել, ուսուցչուհուն հրավիրել։ Ребята, я так подумала, что через 1-2 занятия задание я дам в тестовой форме, а вы будете посылать в Viber-группу. Я буду так проверять и в досарайне ставить оценки. Ստեղծված իրավիճակում սա առայժմ միակ ելքն է, մինչև կստեղծվի միասնական տեղեկատվական հարթակը։ Նախարարությունն ուսուցիչներին օգնելու համար փաթեթներ է մշակում ըստ առարկաների եւ դասարանների։ Մեր հետագա որոշումները պայմանավորված են լինելու նրանով, թե ինչքանով են երեխաները այս ընթացքում աշխատել եւ ինչքանով են յուրացրել կոնկրետ նշված ժամանակաշրջանի թեմաները։ Հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի դիտարկումների արդյունքում պարզվել է, որ սովորականի համեմատ կտրուկ աճել է ձավարեղենի, ալյուրի, շաքարավազի եւ ձեթի գնումների ծավալը, բայց ոչ մի ապրանքատեսակի պակաս չկա։ Արձանագրել ենք որոշ ապրանքատեսակների գնաճ, գրուպեղենի, շաքարավազի, ներմուծվող ձեթի և որոշ տեսակի էլի ներմուծվող թեյերի համար, և սա հիմնականում պայմանավորված է այս մարտ ամսվա ընթացքում դոլարի փոխարժեքի կտրուկաճով։ Տեղեկատվական շտաբի վերջին տվյալներով Արցախում կորոնավիրուսով վարակի դեպքեր չկան։ Կուզենայի ասել՝ եկիք Արցախ, բայց համաճարակաբանները մեկուսացումն են խորհուրդ տալիս. Առողջ եղեք։ Ծովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Մարիամ Ավետիսյան, Արցախ։